Բարև ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է։ Այսօր զրուցելու ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, բժիշկ սրտաբան Վահե Գասպարյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր զրույցի թեման հետաքրքիր է։ Խոսելու ենք 1918 թվականին հռչակված Հայաստանի առաջին և թերևս Հայաստանի միակ հանրապետության մասին։ Վերջին ժամանակներս, հատկապես ազգային ժողովրդավարական բևեռի կողմից բարձրաձայնվում է Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդությունը ընդունելու մասին խոսույթը, և պարոն Գասպարյան ձեր անվան հետ է արդեն քաղաքական դաշտում ասոցացվում, հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է խոսքը։ Վերջին ժամանակներս շատ մարդիկ են հիմնավորում, բազմակողմանի վերլուծում անկախ և ինքնիշխան հայկական պետություն ունենալու անհրաժեշտությունը, սակայն բևեռը թերևս միակն է քաղաքական դաշտում, որ նաև արտաքին իրավական հարթակում լուծման բանալի է առաջարկում, այն է առաջին հանրապետության իրավահաջորդության ընդունումը։ Եվ զրույցը սկսենք այստեղից, արդյոք միայն տարածքային հարցն է, որ պետք է քննարկվի։ Բնականաբար իմ կարծիքով տարածքային առումով, առաջին հանրապետության տարածքային ամբողջականությունը ունենալու առումով միգուցե ամիսների հարց չէ թերևս, սակայն արդյոք միայն տարածքն է, որ պետք է հետաքրքրի արժեքային, բովանդակային, ազգային էլիտայի և հատկապես ռազմավարական տեսլականի առումով առաջին հանրապետության վերածնմամբ մենք ինչ ենք ստանալու։ Այո, շատ կարևոր հարց եք տալիս, միանգամից շատ հարցեր տվեցի, հերթով փորձեմ պատասխանել։ Նախ ասեմ, որ առաջին հանրապետություն ասելով մենք նկատի ունենք այն պետությունը, այն պետականությունը, որը ձևավորվեց 18-20 թվականներին, որը ճանաչվեց միջազգային հանրության կողմից, ԱՄՆ-ի, արևմտյան մեր դաշնակիցների կողմից, որը հանդիսանում էր առաջին համաշխարհային պատերազմի հաղթող երկրներից մեկը, և որը ունեցավ ճանաչված սահմաններ և ճանաչված ինքնիշխան տարածք։ Նկատի ունեմ Վիլսոնյան իրավարար վճիռն ու ազգերի լիգայի որոշումը, որոնք վերաբերում էին Հայաստանի Հանրապետության բոլոր սահմաններին, և Թուրքիայի հետ, և Ադրբեջանի, Վրաստանի, Իրանի հետ սահմաններին։ Եվ միայն այդպիսի պետություն կարող է լինել, այդպիսի հայկական պետություն միայն կարող է լինել այս տարածաշրջանում, որովհետև Հայաստանը, ինչպես պարոն Պապյանը սիրում է ասել, կամ պիտի լինի մեծ և հզոր, կամ չպիտի լինի։ Այն Հայաստանը, որը հիմա կա, այսպես կոչված երրորդ հանրապետությունը, կամ այն, ինչ դրան կհաջորդի, եթե այսպես շարունակվի, իսկ ես դա պայմանականորեն կոչում եմ չորրորդ հանրապետություն, որովհետև երրորդ հանրապետությունը թեև ռուսական գաղութ էր և կվազիպետություն էր քրեա օլիգարխիկ համակարգով և կոլաբորացիոնիստ իշխանություններով, այնուամենայնիվ երրորդ հանրապետությունը չէր ամրագրել թղթի վրա իր սահմանները։ Մինչդեռ այս չորրորդ հանրապետությունը պատրաստվում է Նիկոլ Փաշինյանի դավաճանական ձեռքով դա անել, ամրագրել, ճանաչելով այս ապորինի սահմանները, ամրագրել այս տարածքը 29,840 կիլոմետր, փակելով հայկական հարցը և դրա մասը հանդիսացող Արցախի հարցը, և իր էությամբ ռուսական գաղութից կամաց-կամաց վերածվել թուրքական վիլայեթի, որտեղ գործում են տարբեր տեսակի միջանցքներ թուրքերի համար, որտեղ ծաղկում է թուրքական բիզնեսը, որտեղ չկան ազգային արժեքներ, ավելին արժեքները և հայկական ինքնության արժեքները մոռացության են մատնվում, հեռացվում են, ոչնչացվում են, հա, Ռաֆու հիշատակումը դասագրքերից, Արարատ լեռան, Մոնթեի համար այսօր արդեն Facebook-ը սահմանափակումներ է դնում, և այլ, և այլ են։ Եվ այդ պետությունը կամաց-կամաց կվերանա, կգնա, կոչնչանա, որտև ինքը կլինի ոչ կենսունակ, ոչ ապահով, ոչ բարեկեցիկ երկիր, և արևմուտքը պիտի դա հասկանա։
Երբ որ մենք խոսում ենք առաջին հանրապետության իրավահաջորդության մասին, մենք պիտի նկատի ունենանք ոչ միայն տարածքը, այլև այն արժեհամակարգը, որի կրողն էր Հայաստանի Հանրապետությունը. Նկատի ունեմ ազգային արժեքներ, ժողովրդավարական արժեքներ, եւ հենց դրան ենք մենք ուզում վերադառնալ, որովհետեւ այդ արժեքները Հայաստանի օկուպացիայից հետո խորհրդային միության տարիներին եւ այս հետ խորհրդային տարիներին, թեև ֆորմալ առումով մենք անկախ պետություն էինք, այդ արժեքները մոռացության էին մատնվում կամ լիարժեք չէին դավանվում, եւ այդ արժեքների շնորհիվ էր, որ Հայաստանի Հանրապետությունը իր գոյության շատ կարճ ժամանակահատվածում մեծ հաջողությունների հասավ, ստեղծվեց ժողովրդավարական ընտրությունների ինստիտուտ, ձևավորվեց խորհրդարան, որտեղ ներկայացված էին նույնիսկ ազգային փոքրամասնությունները, բացվեց համալսարան 1919 թվականին, ատենակալների դատարան էր գործում, ընդունվեց հայոց լեզվի պետական կարգավիճակի մասին օրենքը, ստեղծվեց հայոց զինված ուժերը, ստեղծվեցին Հայաստանի Հանրապետության անվտանգության ծառայությունը, ԱԱՑ-ն, չնայած մենք այսօր ԱԱՑ-ի օրը նշում ենք դեկտեմբերի 20-ին, այսինքն ՎՉԿ ԿԳԲ ՕԳՊՈ-ի ստեղծման օրը, երբ որ Ձերժինսկին ստեղծեց ԿԳԲ-ն, դեկտեմբերի 20-ին Ռուսաստանի հետ միասին Հայաստանը նշում է ԱԱՑ-ի օրը, եւ դա վառ ապացույցն է առ այն, որ մենք ռուսական գաղութ ենք։ Այսինքն արժե մի ամբողջ արժեհամակարգ, եւ երբ որ մենք մեր ամերիկացի գործընկերների եւ արևմտյան գործընկերների հետ խոսում ենք, մենք խոսում ենք հենց Հայաստան պրոյեկտի մասին։ Հայաստան պրոյեկտ, հայկ պրոյեկտ ասելով, մենք նկատի ունենք այդ ամբողջ փաթեթը։ Այսինքն Հայաստանի Հանրապետություն, որը ազգային ժողովրդավարական արժեհամակարգի կրողն է, ունի ազգային արժեքներ եւ ժողովրդավարական կառավարման ձևեր եւ ինստիտուտներ, որը ազատել է քաղաքական դաշտը գործակալներից լուստրացիայի շնորհիվ, որը ունի հզոր եւ օրինական լեգիտիմ իրավաքաղաքական բազա, որը վերաբերում է իր տարածքներին եւ այլն։ Անշուշտ մենք չենք ասում, որ Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդությունը հրճակել նշանակում է միանգամից հայտարել 164,000 քառակուսի կիլոմետրի վրա ստեղծվելիք պետության մասին։ Ոչ, խոսքը գնում է այս հողակտորի վրա, որը փաստացի դեֆակտո վերահսկում է առայժմ հայ ժողովուրդը, ստեղծել իրական ինքնիշխան պետություն, որը իրեն կհրճակի առաջի հանրապետության իրավահաջորդը, եւ հետո քայլ առ քայլ, կամած կամած, ըստ պատմականորեն ընձեռնված հարմար պահերի եւ հնարավորությունների զբաղվել Հայաստանի տարածքային ամբողջականության վերականգնման։ Սկզբում դա կվերաբերվի Արցախին, հետո Նախիջևանին, հետո Կարսին եւ այլն։ Կրկնում եմ, կամած-կամած, քայլ առ քայլ մեր դաշնակիցների հետ միասին, երբ որ կստեղծվեն պատմական հարմար պահեր, երբ որ մեր դաշնակիցների օգնությամբ մենք կկարողանանք դա անել։ Օրինակ, երբ որ 90-ականներին ստեղծվեց պատմական հնարավորություն, մենք գերականգնեցինք մեր տարածքային ամբողջականությունը Արցախի մասով։ Վաղը կարող է նույնը լինել Արցախի մասով, հետո կարող է պատմական անհրաժեշտություն արժանանալ, առաջանալ Թուրքիայի մասնատման վերաբերյալ, եւ դա մեզ հնարավորություն ընձեռնեի վերականգնել մեր տարածքային ամբողջականությունը այդտեղ։ Բայց դրա համար պիտի ստեղծվի պետություն, որը կհրճակի իր իրավահաջորդությունը։ Հիմա ինչ վերաբերում է ժամկետներին։ Ուրեմն, այո, ես դերևս միակն եմ, որ խոսում եմ ամիսների մասին։ Ընդ որում ես դա սկսել եմ ասել անցած տարվանից, ասելով հաշված ամիսներ անց առաջի հանրապետությունը վերականգնվելու է, վերածնվելու է։ Ես հիմա կրկնում եմ եւ նույնիսկ շատ անգամ ասում եմ, որ հաշված շաբաթներ անց է դա տեղի ունենալու։ Ես սա ասում եմ երկու իմաստով։ Առաջի իմաստը, որի համար ես դա ասում եմ, դա կանխատեսում է։ Կանխատեսում, որը որ հիմնված է որոշ վերլուծությունների եւ օբյեկտիվ տեղի ունեցող զարգացումների։ Ցանկացած
քաղաքական գործիչ, պարտավոր է ինչ որ կանխատեսումներ անել եւ ինչ որ ժամանակահատված նշել, ինչ որ ժամկետներ նշել, թեկուզ մոտալուտ, որովհետեւ ժողովուրդը քաղաքական գործչին լսելուց ուզում է տեսնել ինչ որ ապագա, ինչ որ ժամկետներ, թե ինչ է մեզ սպասում, ինչ հնարավորություններ եւ ինչ ռիսկեր։ Երբ որ դու շատ մշուշոտ ես խոսում, որովհետեւ ժամկետ չես նշում եւ ասում ես դե լավ է լինելու, երբ է լինելու, դե չգիտեմ, բայց լավ է լինելու, դա արդեն սխալ է եւ դա չի կարող բերել ժողովրդի կողմից քո հանդեպ վստահության։ Հակառակը դու պետք է նշես այն ժամկետները, այն ժամանակահատվածը, որում մենք ունենանք եւ ռիսկեր, եւ հնարավորություններ, եւ հնարավորություններ, որոնք բխում են օբյեկտիվ զարգացումներից։ Հիմա, երբ որ ես խոսում էի ամիսների մասին, ես նկատի ունեի, որ այն պատերազմը, որը Ռուսաստանը սանձազերծեց Ուկրաինայում, չի կարող երկար տևել, եւ սա օբյեկտիվ վերլուծություն է, որը հիմնվում է ռուսական տնտեսության, Ռուսաստանի քաղաքական վիճակի ունեցած ռեսուրսների վրա։ Եվ բոլոր քաղաքագետները, մեծ ամասությունը եւ արևմտյան եւ Ուկրաինայի եւ ռուս քաղաքագետները ասում էին, որ Պուտինյան Ռուսաստանը տարիների ռեսուրս չունի, որպեսզի այս պատերազմը վարի։ Եվ անցած տարի, երբ որ Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա եւ արևմուտքը կոլեգիալ որոշում կայացրեց սատարել Ուկրաինային, դրվեցին դաժանագույն սանկցիաներ, սկսվեց զենքի մատակարարումը Ուկրաինայի, մենք հասկացանք, որ ամիսների հարց է Ռուսաստանի պարտությունը։ Այս տարվա ամռանը, երբ որ ամբողջ աշխարհը շունչը պահած սպասում էր ուկրաինական բանակի հակահարձակմանը, որը պիտի սկսեր ապրիլ, մայիս ամիսներին, մի քիչ ուշացավ սկսեց հունիսին, արևմուտքը եւ ուկրաինացիները կարծում էին, որ այդ հակահարձակումը շատ արագ արդյունքներ կգրանցի եւ նրանք կազատագրեն տարածքներ, կհասնեն Ազովի ծովի ափ եւ դա տրիգեր կհանդիսանա, որպեսզի Կրեմլի ներսում սկսեն խշդրժություններ եւ փլուզումային զարգացումներ։ Ինչ-ինչ պատճառներով, որոշ զինատեսակների մատակարարման ուշացման պատճառներով, լավ պաշտպանական գծերի, ռուսների կողմից կառուցված լավ պաշտպանական գծերի թերագնահատման առումով եւ այլն, սպասվող արդյունքը Ուկրաինայի հակահարձակման ժամանակ չգրանցվեց, բայց ես ձեզ ուզում եմ հիշեցնել հունիսի 24-ի Պրիգոժինի արշավը Մոսկվա։ Եվ այդ ժամանակ ամբողջ աշխարհը շունչը պահած սպասում էր, թե ինչ ավարտ այն կունենա։ Եվ եթե Պրիգոժինը ճանապարհի կեսին կանգ չառներ եւ մտներ Մոսկվա, իսկ նա դա կարող էր անել շատ հանգիստ, որովհետեւ մենք հիշում ենք, մի օրվա ընթացքում Ռաստովը գրավելուց, Վարոնեժը գրավելուց հետո նա ընդամենը 100-150 կիլոմետր հեռավորության վրա էր Մոսկվայից։ Մոսկվայում իշխանությունը պարալիզացված էր։ Պուտինը փախել էր Մոսկվայից, դուրս էր եկել, կարծեմ Սոչի էր փախել, վարչապետ Մեդվեդևը փախել էր, բոլոր նախարարները, ուժայինները, Պրիգոժինը, երբ որ շարժվում էր Մոսկվայի վրա, ճանապարհին դիմադրություն չէր տեսնում, ոչ ռուսական բանակի, ոչ ՖՍԲ-ի, ոչ Ռոսգվարդիայի կողմից, ժողովուրդը ոգևորված Պրիգոժինին դիմավորում էր և Ռաստովում, և Վարոնեժում, և հենց այսօր իդեպ Wall Street Journal-ի հոդվածը լույս տեսավ, որտեղ ուրեմն հեղինակը հղում անելով ինսայդերական հետախոզական տվյալներին ասում է, որ վիճակը հրաշքով փրկեց Պատրուշևը, հրաշքով, որովհետև Պատրուշևը կարողացավ գտնել մի միջնորդի, իդեմս Լուկաշենկոյի, որը որ կարողացավ Պրիգոժինի հետ բանակցություն վարել եւ համոզել նրան կանգ առնել։ Այսինքն պատկերացնում եք, չէ՞, Ռուսաստանի նման հզոր պետության ներսում ղեկավարության մեջ չգտնվեց մի մարդ, որը քաղաքական կամք եւ քաջություն ունենար Պրիգոժինի հետ բանակցել, իսկ բանակը չդիմադրեց։ Եվ շնորհիվ միայն հրաշքի եւ Լուկաշենկոյի ջանքերի Ռուսաստանը փրկվեց։ Հիմա պատկերացնենք, եթե դա տեղի չունենար եւ Պրիգոժինը մտներ Մոսկվա, ինչը հնարավոր էր, կրկնում եմ, բոլորը դա էին ակնկալում, եւ մենք ազգային ժողովրդավարական բևեռը եւս
պատրաստվում էինք դրան այդ պահին, որը մենք այն ժամանակ կոչում էինք X պահ, որ երբ որ վիճակը Մոսկվայում խառնվի եւ մեզ գաղութացնող մետրոպոլիայի մայրաքաղաքում խառնակ վիճակ ստեղծվի, մեզ համար հարմար պահ կլինի այստեղ նախաձեռնելու ժողովրդային ցասում, որը կբերի ազգային իշխանության ձևավորմանը. Եվ դա տեղի կունենար, եւ եթե դա լիներ հունիսին, Արցախի հայաթափում տեղի չեր ունենա. Երբ որ ես եւ իմ ընկերները այս տարվա ընթացքում խոսում էինք այդ պատմական պահի մասին, կոչում էինք այն X պահ, հիմա շատերին X բառը դուրս չի գալի, թող կոչենք Y պահ, էությունը չի փոխվում, հա։ Մենք նկատի ունենք հենց դա, եւ ես հիմա շարունակում եմ մեր ազատագրման համար հարմար պահը ժամկետների առումով կապել Ռուսաստանում տեղի ունեցող խժդժությունների հետ։ Ինչու՞, որովհետև գոնե ես, իսկ ես կարծում եմ շատ շատերը հասկանում են, որ Հայաստանը զավթված երկիր է, եւ քանի դեռ կա Պուտինյան ռեժիմ եւ Կրեմլում նստած է Պուտինյան իշխանությունը կամ Պուտինյան ռեժիմը, Պատրուշևի ռեժիմը եւ այլն, այստեղ եւ ուժային կառույցները, որոնք Կրեմլի ռեժիմի խամաճիկներն են եւ կամակատարներն են, ոստիկանություն, կարմիր բերետավորներ, ԱԱՑ եւ այլն, նրանք ունենալով իրենց թիկունքում Կրեմլի սատարումը, կարող են ժողովրդային ցասումը արյան մեջ խեղդել։ Մենք դա տեսել ենք եւ մարտի 1-ին 2008 թվականի եւ Սարի թաղում 2016 թվականին։ Բայց բավական է Կրեմլի ռեժիմը տապալվի, եւ մենք միանգամից այստեղ կտեսնենք որակապես լրիվ այլ իրավիճակ, որակապես այլ իրավիճակ այն առումով, որ ոստիկանությունը եւ ուժային բոլոր կառույցները կհասկանան, որ այլևս ռուսաց թագավորի դաբրոն չկա եւ իրանք չեն մարսի ժողովրդի հանդեպ գործած ուժային որևէ ուրեմն քայլերը։ Եվ հետեւաբար ես այդ պատճառով մեր այդ բաղձալի ազատագրումը կապում եմ Ռուսաստանում տեղի ունեցող զարգացումների հետ։ Ցավոք սրտի հունիսին դա տեղի չունեցավ, բայց կարող էր տեղի ունենալ, եւ ես նույնիսկ հիշում եմ ամիսներ առաջ Facebook-յան իմ գրառումներից մեկում ես գրեցի, ամբողջ հարցը կայանում է նրանում, թե X պահը կլինի Արցախի հայաթափումից առաջ թե հետո։ Դուք հավանաբար հիշում եք այդ գրառումը, եւ ես հենց դա էի կարծես սիրտը զգում էր, որ եթե X պահը Արցախի հայաթափումից առաջ չլինի, ցավոք սրտի Արցախը կհայաթափվի եւ մենք այդ կորուստը եւս կունենանք, այսինքն Սատկող արջը եւ Ալիևը կկարողանան դա էլ անել, այսինքն 44 օրյա պատերազմից հետո նաև կկարողանան հայաթափել Արցախը։ Ցավոք սրտի դա տեղի ունեցավ, բայց էլի մենք ասում ենք, որ ոչինչ ավարտված չէ, Արցախի հարցը փակված չէ, Արցախը մենք կարող ենք վերադարձնել, եւ Արցախը եւ մնացած բոլոր այն տարածքները, որոնց վրա տարածվում է հայկական մանդատը, օրինական մանդատը, որը միջազգային հանրությունը տվել է Հայաստանի Հանրապետությանը, դրա համար միայն հարկավոր է, որ Հայաստանի Հանրապետությունը ազատագրվի, այս դավաճանական ռեժիմը հերացվի, ձևավորվի ազգային իշխանություն եւ հրճակվի առաջին հանրապետության իրավահաջորդությունը։ Հիմա դա երբ կլինի, կախվածա նորից եմ կրկնում Ռուսաստանում տեղի ունեցող զարգացումներից։ Դուր է գալիս դա որոշ մարդկանց, թե դուր չի գալիս, այո, մինչև Կրեմլի իշխանությունը չտապալվի, Պուտինյան ռեժիմը չտապալվի, Հայաստանը չի ազատագրվի։ Երնեք այդպես չլիներ, բայց սա այն դառը ճշմարտությունն է, որի մենք պիտի հասկանանք եւ հաշվին առնենք այդ հանգամանքը։ Ասեմ ձեզ, որ այդ պահին Կրեմլի ռեժիմի տապալմանը մեզանից բացի սպասում են բոլոր այն երկրները, որոնք եւս զավթված են եւ վերահսկվում են Կրեմլի կողմից։ Բելարուսի ժողովուրդն է դրան սպասում, Մոլդովան է դրան սպասում, Վրաստանն է դրան սպասում, նույն Ուկրաինան է դրան սպասում, որովհետև դա կնշանակի միանգամից պատերազմի ավարտ։ Ինչու՞ չէ, նաև կենտրոնական Ասիայի երկրներն են դրան սպասում, նաև այդ պահին սպասում են Ռուսաստանի կողմից գաղութացված ժողովուրդները,
Չեչենները, Դաղստանը, Թաթարստանը, Ինգուշները եւ այլն, որոնք արդեն հարյուրավոր տարիներ, օրինակ թաթարները նույնիսկ տարեթիվն են հիշում 1552 թվական, երբ Ռուսաստանը գաղութացրեց Թաթարստանը եւ հիմա նրանք սպասում են այդ պահին, որպեսզի ապագաղութանան եւ ստանան իրենց բաղձալի անկախությունը։ Հիմա երբ կլինի այդ պահը, ես կարծում եմ, որ Պուտինյան Ռուսաստանը արդեն այնչափ թուլացած է, բավականաչափ թուլացած է, որպեսզի մենք կարողանանք հուսալ, որ եկող տարի 24 թվականը կլինի հենց այդ կայսության փլուզման տարին։ Ինչու եմ ես այսպես մտածում։ Նախ, որովհետև մարտ ամսին, 24 թվականի մարտ ամսին տեղի են ունենալու նախագահական ընտրություններ Ռուսաստանում։ Եվ ի տարբերություն նախորդ անգամների, երբ Պուտինը կարողանում էր սահուն կերպով վերընտրվել, որովհետև վիճակը կայուն էր, չկար սանկցիաներ, չկային սանկցիաներ, չկար պատերազմ եւ այլն, եւ նա արևմուտքի կողմից իզգոյ վիճակում չէր, հիմա դա այդպես չէ, եւ այս անգամ ես կարծում եմ, նա սահուն չի վերընտրվի։ Կա կլանային պայքար, Մոսկվայի հետ Կրեմլի ներսում կլանների պայքար, որոնք հասկանում են, որ նրանք Պուտինի հետ միասին գնում են խորտակման, եւ որոնք խնդիր ունեն Պուտինին զոհաբերելով փրկել սեփական կաշին եւ ունեցվածքը։ Սա մեկ։ Երկրորդը ռուսական տնտեսության օր-օրի ահագնացող վիճակն է։ Արդեն տեսնում ենք գնաճը, տեսնում ենք արդեն որոշ ապրանքների թանկացումները, ձվերի, հավի մսի, տավարի մսի, արդեն հիմա կանխատեսումներ կան, որ նոր տարուց հետո բոլոր ապրանքատեսակների մինչև 20% գնաճ է սպասվում, բոլոր ապրանքատեսակների։ Տեսում ենք ուժեղ ինֆլացիան, մինչև 50% հասնող։ Այսօր լուր եկավ, որ Անգոլան դուրս է գալիս ՕՊԵԿ-ից եւ դա կնշանակի նավթի գնի կտրուկ անկում, իսկ դա Ռուսաստանի համար մահացու հարված է։ Արևմուտքը արդեն երկրորդային սանկցիաներ է դրել ռուսական տանկերների վրա, որոնք գորշ սխեմաներով փորձում էին արտահանել նավթը, նավթի եկամուտները կտրուկ կպակասեն։ Գազպրոմը արդեն գազը չի կարող վաճառի ոչ Եվրոպա, ոչ էլ նույնիսկ Չինաստան եւ այլն սնանկացման եզրին է կանգնած։ Մենք տեսնում ենք գործազերկություն, աղքատություն եւ այլն։ Ռուսական տնտեսությունը կոլապսի առաջ է կանգնած։ Սա երկու։ Եվ երրորդ հանգամանքը այն աճող դժգոհությունը, որը մենք տեսնում ենք պատերազմի հետևանքով առաջացած 100 հազարավոր զոհերի, արդեն Ռուսաստանը տվել է 350 հազար զոհ ռուսական բանակը, եթե դրան գումարենք անդառնալի վիրավորներին, որոնք անդամահատույց են եւ այլևս չեն կարող շարք վերադառնալ, հոսքը գնում է 700 հազար տղամարդկանց մասին, որոնց մայրերը, կանայք, քույրերը արդեն բողոքում են Մոսկվայում եւ այդ ալիքը աճելու է։ Այնպես որ շատ հանգամանքներ գալու են եւ խաչվելու են մի կետում, որը առաջացնելու է ռեզոնանսային բռնկում եւ քաղաքական տնտեսական խորը ճգնաժամ, ամենայն հավանականությամբ կրկնում եմ, սա միայն իմ գնահատականը չի, միայն իմ կանխատեսումը չի, սա նաեւ բոլոր այն վերլուծաբանների, քաղաքագետների գնահատականն է, որոնք զբաղվում են ռուս-ուկրաինական պատերազմով եւ Ռուսաստանի ներքին վիճակով եւ արևմտյան եւ ուկրաինական եւ ռուս վերլուծաբանների, ասում են, որ 24 թվականի գարնանը ինչ որ մի բան Ռուսաստանի ներսում տեղի է ունենալու։ Եվ ուրեմն հաշված ամիսներ անց առաջի հարաբերությունը վերածվելու է։ Ի կատար, պարոն Գասպարյան, հանգամանունալից անդրադարձակ մետրոպոլիայից կախված իրադարձություններին Հայաստանի ազատագրման առումով, կներես Զմրուկ ջան, մի բան եմ ավելացնեմ, որովհետև շատ կարևոր է, շատ ներերություն ընդհատում եմ քեզ, բայց ուզում եմ նաև ասել, որ երբ որ ես խոսում եմ հաշված ամիսներ անց առաջի հարաբերությունը վերածվելու է կամ հաշված շաբաթներ անց, ես ասացի, որ առաջի իմաստը, որը ես դնում եմ այդ ասույթի մեջ, դա կանխատեսումն է։ Կանխատեսում, որը կարող է լինել, կարող է չլինել, ես Նաստրադամուս չեմ եւ որևէ քաղաքական գործիչ Նաստրադամուս չի, բայց կանխատեսում, որը մենք անում ենք, որտեղ պարտավոր ենք անել, որպեսզի ժողովրդին ինչ որ ժամկետներ նշենք։ Երկրորդ իմաստը, որը ես դնում եմ այդ խոսքերի մեջ, դա նպատակ է, ծրագիր է, որին մենք պիտի հասնենք։
Հիշում եք, դուք չեք հիշի հավանաբար, տարիքով մի քիչ մեծերը կհիշեն, Մովսես Գորգիսյանը իր հայտնի ելույթներից մեկում, երբ որ նա առաջին անգամ պարզեց հայոց եռագույնը, ես լավ հիշում եմ այդ օրը, 88-ի մայիսի 28-ին, Սարտարապատի 70-ամյակն էր եւ Մատենադարանի մոտ մեծ հավաք տեղ ունեցավ, Մովսես ասեց կեցի այն Հայաստանը, որ վաղն է գալու։ Անշուշտ Մովսեսը նկատի չուներ, որ մենք հենց վաղը առավոտյան զարթնելու ենք եւ տեսնելու ենք լրիվ այլ Հայաստան։ Դա այսպես պատկերավոր ասած բառ էր, վաղն է գալու, նկատի ուներ մոտ ապագայում մենք ունենալու ենք անկախ ինքնիշխան Հայաստան եւ կեցի այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Հիմա մենք կարող ենք մեղադրել Մովսես Գորգիսյանին, ասելով, որ այ քո ասած Հայաստանը ոչ վաղ է եկա, ոչ վաղը չեմ այսօր, ոչ 10 տարի, ոչ 20 տարի հետո։ Մովսես Գորգիսյանը, երբ որ դա ասում էր, նա նպատակ էր դնում, երազանք էր պահում, ասելով, որ մենք կարող ենք ստեղծել մի Հայաստան, որը բարեկեցիկ եւ երջանիկ կյանք կապահովի, արժանապատիվ կյանք կապահովի։ Հիմա գիտեք ինչի այդ Հայաստանը մենք չունեցանք։ Պարոն Գասպարյան, ներողություն, իմ հարցը հենց վերաբերվում էր ձեր խոսքին, թվարկեցիք Կրեմլից կախված իրադարձությունները։ Հիմա անդրադառնանք նաև ներքին զարգացումներին, նաև այսպես ասած Հայաստանի ներսում ժողովրդի կողմից ներդրվող ջանքերին եւ երանգներին։ Կարող ենք նաև փաստել, որ հենց 18 թվականին հրճակված հանրապետությունը հենց այնպես որպես նվեր մեզ չտրվեց, չէ՞։ Տասնամյակների պայքարի, Թափածարյան, Հայդուկային կռվի շնորհիվ էր նաև այդ ամենը, եւ այ հիմա անդրադառնալով ձեր խոսքին, ի՞նչն է հետ պահում, ի՞նչ խոչընդոտներ կան հասարակական, քաղաքական կյանքում, որոնք հետաձգում են ամեն անգամ մի քայլ, ոնց որ հետ են գցում այդ նպատակի իրագործումը։ Այո, հենց դա էի ուզում ասել, ուրեմն որևէ հաջողության հասնելու համար հարկավոր են արտաքին, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պայմաններ։ Օբյեկտիվ պայմանները նշանակում են, որ հարմար պատմական պահ պիտի ստեղծվի, երբ որ դու կարողանաս քո երկիր ազատագրես։ Այդպիսի պահ մենք ունեցանք 1918 թվականին, երբ որ ռուսական կայսրությունը փլուզվեց եւ մենք կարողացանք ձեռք բերել անկախություն, բայց ոչ թե թախտին նստած ինքնաբերաբար դա եղավ, այլ շնորհիվ հազարավոր այն հերոսների, որոնք Սարտարապատում, Բաշապարանում եւ Ղարաքիլիսայում մարտեր մղեցին, այն նվիրալների, ազգի այն սերուցքի գիտակից հատվածի, որոնք կերտեցին այդ անկախությունը։ Նույնը եղավ 91 թվականին։ Այո, օբյեկտիվ հարմար պահը ստեղծվեց, որովհետեւ ԽՍՀՄ-ը փլուզվեց, բայց եթե չլինեին Մոնթե Մելքոնյանի, Լեոնիդ Ազգալդյանի, Բեկորի, Դուշման Վարդանի, Ժիրայր Սեֆիլյանի նման նվիրյալները, մենք չէինք կարողանա ազատագրել Արցախը եւ Շուշին, հա։ Այսինքն նույնը եւ հիմա, երբ որ ես ասում եմ եւ Մովսես Գորգիսյանը ասում էր կեցի այն Հայաստանը, որ վաղն է գալու, նա հենց դա նկատի ուներ, որ գալիս է հարմար պահ, երբ որ մենք կարող ենք ունենալ անկախ պետություն, ինքնիշխան, ազգային պետություն, բայց այդ պահը միայն բավարար չէ, այդ պահը կերտելու համար հարկավոր են նաև նվիրյալների ջանքեր։ Եվ հիմա, երբ որ ես ասում եմ հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է, ես նկատի ունեմ, որ սիրելի ժողովուրդ, ստեղծվելու է հարմար պահ, երբ մենք կարող ենք կերտել ազգային պետություն, բայց եթե մենք ոչինչ չանենք, նույնիսկ եթե լինի հարմար պահ, մենք այդ պահը բաց կթողենք։ Պատկերացրեք, ԽՍՀՄ փլուզման ժամանակ չլինեին մեր հերոսները, որոնք չազատագրեին Արցախը, Արցախը կմնար օկուպացված վիճակում, չէ՞, չնայած որ ստեղծվել էր հարմար պահ, որը մենք բաց կթողեինք։ Հիմա նույնը, եթե Կրեմլի ռեժիմը տապալվի, ստեղծվի հարմար պահ, բայց մենք մնանք մեր տներում, չդուրս գանք փողոց, չազատագրենք մեր երկիրը, Նիկոլ Փաշինյանը կվերարտադրի ռեժիմը, մենք կդառնանք թուրքական վիլայետ։ Այսինքն, երբ որ ես ասում եմ հաշված ամիսներ անց, ես նկատի ունեմ, որ նաև հարմար պահից բացի մեր պարտքն է եւ մենք կարող ենք դա անել, մենք ասելով, ի դեպ ես նկատի ունեմ ժողովրդի մի քանի տոկոսը, գիտակից հատվածը, գրագետ գիտակից հայրենանվեր հատվածը, որը ստամոքսով չի մտածում, որը ունի սիրտ,
որը ունի ուղեղ, որը հասկանում է, որ երկիրը օրհասական վիճակում է եւ պատրաստ է գործել, պատրաստ է դիմել ակտիվ քայլերի։ Հենց այդ հատվածն է, այդ փոքրատիվ, բայց որակ ստեղծող, որակական փոքրամասնությունն է, որ պետք է կերտի վերածնի առաջի հանրապետությունը։ Հետևաբար, երբ որ ես ասում եմ, հաշված ամիսներ անց Հայաստանի հանրապետությունը վերածնվելու է, ես նկատի ունեմ, հարմար պահը գալու է, որ մենք դա անենք։ Մենք եւ մենք պիտի լինենք ճիշտ վայրում, ճիշտ ժամին, որպիսի դա անենք։ Եվ մենք դա կարող ենք անենք։ Մենք դա կարող էինք 21 թվականին անել, արտահերտ ընտրությունների ժամանակ, սահուն կերպով ընտրելով ազգային ժողովրդավարական բևեռը։ Եվ ես հիմա դիմում եմ այն մարդկանց, ովքեր ձայները տվեցին կամ Նիկոլ Փաշինյանին, կամ Ռոբերտ Քոչայանին, Նիկոլին ընտրեցին վախենալով Քոչայանի վերադարձից, Քոչայանին ընտրեցին, որովհետև զզվել էին Նիկոլից, միայն թե Նիկոլին չընտրեն, գնացին ստիպված ընտրեցին Քոչայանին։ Հասկացեք, որ դուք սխալվել եք։ Դուք կարող էիք այդ ժամանակ երրորդ ուժին, ազգային ուժին ընտրելով փրկել երկիրը եւ Փաշինյանից եւ Քոչարանից, բայց դուք դա չարեցիք։ Բայց էլի ուշ չի, դուք պիտի հասկանաք ձեր սխալը եւ դուք գալով փողոց կանգնելով մեր կողքը օգնեք մեզ ուղղել ձեր եւ մեր բոլորի սխալը եւ վերածնել մեր ազգային պետությունը։ Այսինքն մենք կարող էինք դա անել եւ 21 թվականին եւ 22 թվականին։ Հիմա կասեք, բայց ինչպես, եթե Պուտինյան ռեժիմը չի տապալվել։ Եթե փողոց դուրս գային տասնյակ հազարավոր, 100 հազարավոր հայ մարդիկ, նույնիսկ Պուտինյան ռեժիմի օրոք մենք կարող էինք ազատագրել մեր երկիրը, ինչպես դա արեցին օրինակ ուկրաինացիները 14 թվականին Մայդանում կամ Վրաստանը Սաակաշվիլիի ժամանակ։ Բայց ես հասկանում եմ, որ ցավոք սրտի հայ ժողովրդի մեջ այդքան շատ մարդ դեռևս չկա, կան ընդամենը մի քանի տասնյակ հազարավոր մարդիկ, հա 10-20 հազար մարդիկ, ես այդ թիվն եմ կանխատեսում, որ հարմար պահին այդքան մարդ կլինի։ Դրա համար ես ասում եմ, որ ամենայն հավանականությամբ մեզ դա կհաջողվի անել, երբ որ Պուտինյան ռեժիմը տապալվի։ Նորից եմ կրկնում, ես կապում եմ Պուտինյան ռեժիմի տապալումի հետ Հայաստանի ազատագրումը, որովհետև այս 3 տարիների ընթացքում ցավոք սրտի մենք տեսանք, որ հայ ժողովրդի մեջ այնքան մարդ չկա, որ Պուտինի ռեժիմի օրոք պատրաստ լինի դուրս գալ փողոց, ինչ-ինչ հանգամանքներով։ Շատերը պարզապես վախենում են, որովհետև տեսել են մարտի 1, տեսել են սարի թաղ, տեսել են հոկտեմբերի 27։ Մյուսները զգուշանում են, որովհետև հասկանում են, որ դրանով նրանք կվտանգեն իրենց աշխատանքը, իրենց, չգիտեմ, բարեկամներին եւ այլն։ Բայց Պուտինյան ռեժիմի տապալման ժամանակ այդ բոլոր մտավախությունները այլևս անցած կլինեն եւ այդ հարմար պահը մեզ համար պատմական եզակի հնարավորություն կստեղծի վերածնելու առաջին հանրապետությունը, պայմանով, որ գոնե 10-20 հազար մարդ լինի Երևանի հրապարակներում։ Կրկնում եմ, մենք պիտի հարմար պահը, ճիշտ պահը որսալով լինենք ճիշտ օրը, ճիշտ վայրում, ճիշտ ժամին, երբ որ մենք կոչով կկանչենք ժողովրդին։ Դա կլինի 1-2 օրվա պայքար, դա կլինի խաղաղ օրենքով թույլ տված քաղաքացիական անհնազանդության բոլոր թույլատրերի եղանակներով պայքար, որը կավարտվի Նիկոլի ռեժիմի տապալմամբ եւ ազգային իշխանության ձևավորմամբ։ Պարոն Գասպարյան, իսկապես ազգային պետության ստեղծման նպատակը դա տեսլական է, այսինքն ռազմավարական նպատակ է, բայց այդ նպատակին հասնելու համար գոնե պետք է ստարտային պայմաններ ստեղծել, առավել բարենպաստ ստարտային պայմաններ ստեղծել, որպեսզի քարը քարի վրան դնելով ստանանք ամբողջական պետությունը եւ պետական համակարգը։ Անդրադարձանք ներքին պայմաններին, անդրադարձանք նաեւ Ռուսաստանին։ Պարոն Գասպարյան, կուզեի նաև անդրադառնայինք այն իրավիճակին, որ ներկայումս Հայաստանի արտաքին քաղաքական դաշտում է տիրում, կարծես թե Հայաստանի իշխանությունները ոչինչ չեն անում եւ Հայաստանը կառավարվում է դրսի ուժերի կողմից,
ինչքանով եք հավանական համարում կամ արդեն իսկ կայացած համարում, որ միգուցե մի փոքր թուլացել է ռուսական ազդեցությունը Հայաստանում եւ արևմուտքը արդեն այնքանով է հաստատվել կամ փորձում է հաստատվել Հայաստանում, որ չեզոքացվել է այն վտանգը, որ կարող է ռուսական կայացության կողմից ռազմական առումով նկարտում լինել Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ? Եվ այո, եւ ոչ, այո, արևմուտքը այստեղ է, արևմուտքը փորձում է զսպել ռուս-թուրքական դաշինքի հաջորդ քայլերը, եւ եթե այդ արևմուտքի զսպումը չլներ, մենք այսօր Սյունիքը կորցրած կլինենք։ Եկեք ընդունենք այն ճշմարտությունը, որ եթե այսօր Սյունիքը դեռ մենք վերահսկում ենք, դա միայն ու միայն արևմուտքի շնորհիվ է, որովհետեւ հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր ապիկար ռեժիմը եւ ցավոք սրտի հայոց բանակը այսօր ի վիճակի չեն եւ նույնիսկ ցանկություն չունեն դա անել։ Բայց արևմուտքի ջանքերը բավարար չեն, որովհետեւ քանի դեռ կա Պուտինյան ռեժիմը եւ քանի դեռ պաշտոնին նստած է վարչապետի պաշտոնը զբաղեցնում է Նիկոլի նման դավաճան վիժվածքը, մենք ունենք ռուսական վտանգ, թուրքական վտանգ, նոր ռազմական ագրեսիայի վտանգ։ Եվ Նիկոլ Փաշինյանը շատ թելերով կապված է Պուտինյան ռեժիմի հետ, Նիկոլ Փաշինյանի վրա լիքը կամպրամատներ կան ՖՍԲ-ում, այսպես դավթարներով, եւ ինքը շատ կախյալ վիճակում գտնվող քաղաքական գործիչ է։ Ես ձեզ ցիտեմ ռուսական ԱԳՆ-ի հայտարարությունը, բոլորովին վերջերս արված, այս նկատի ունի երրակողմ պայմանավորվածությունները նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի, 21 թվականի, նոյեմբերի 26-ի, 21 թվականի ուժի մեջ են, կողմերից ոչ մեկը հետ չի կանչել դրած ներքո դրված իր ստորագրությունը, հաշվի առնելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի բացակայությունը, մենք չափազանց վտանգավոր ենք համարում այս կարևոր փաստաթղթերից հրաժարվելու փորձերը։ Այսպիսի քայլը անխուսափելիորեն կհանգեցնի լուրջ ռիսկերի առաջին հերթին հենց Հայաստանի համար, արևմտյան կեղծ միջնորդների օգնությամբ այս մարտահրավերը շրջանցել չի հաջողվի։ Եվ սա հոխորտանք է Նիկոլի հանդեպ ոչ թե այն պատճառով, որ ինքը ուզում է ապագաղութացնել Հայաստանը, ազատագրել եւ այլն, ոչ, Մոսկվան տեսնում է, որ թեև Նիկոլը նման ցանկություն չունի, բայց Նիկոլի վրա հզոր ճնշում կա արևմուտքի կողմից, արևմուտքը Նիկոլի ականջները ձգելով, ականջներից բռնած ստիպում է նրան որոշ քայլեր անել, որը Ռուսաստանի սրտով չի, օրինակ նույն Հապկի գագաթաժողովին չմասնակցել եւ այլն, եւ այս հայտարարություններով Նիկոլին նորից մատեթափ տալիս։ Եվ ես ասեմ ձեզ, որ մենք մտնում ենք շատ վտանգավոր ժամանակաշրջան, վտանգավոր այն առումով, որ դեկտեմբերի 25-ին Սանկտ Պետերբուրգում տեղի է ունենալու ԵԱՏՄ պաշտոնական գագաթաժողովը եւ ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթաժողովը։ ԵԱՏՄ պաշտոնական գագաթաժողովում ռոտացիայի սկզբունքով Հայաստանը էստաֆետը պիտի Ռուսաստանից վերցնի եւ այդ կառույցը գլխավորի ղեկավարի 24 թվականին, եւ Պուտինը արդեն բաց տեքստով ասեց, որ նրանք սպասում են Նիկոլի այցը Սանկտ Պետերբուրգ, եւ եթե Նիկոլը Սանկտ Պետերբուրգ չգնա, ես չեմ բացառում կոշտ սցենարներ Երևանում։ Որպես ապացույց ասեմ, որ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանի Մոսկվայից արված հայտարարությունը Հայաստանի փրկության եւ զարգացման շարժում սկսելու մասին, այլ կերպ կամ Հայաստանում հեղաշրջում իրականացնելու անոնս չենք կարող գնահատել։ Նույնը կարող ենք ասել մի այլ տխրահարճակ քաղաքական գործչի, Բանան Միրանի, Միրան այդ ԴԱԿ-ի Միրան Պողոսյանի էլի Մոսկվայից արված հայտարարությունը, որտեղ նա ասում է, որ շուտով վերադառնալու է Հայաստան եւ սպառնալից, այսպես ավելացնում, շուտով լիքը բաներ կլսեք։
Arshak Karapetyan-ը ևս խոստանում է շուտով վերադառնալ Երևան, տեղում Հայաստանի փրկության գործը կազմակերպելու համար։ Եվ բոլորովին վերջերս մենք լուր ստացանք, որ Գյումրիում շաբաթ օրը կայացած կուսակցության քաղաքական ժողովում Փաշինյանն ու Միրզոյանը դժգոհել են, որ Արևմուտքը հավուր պատշաճի չի գնահատում իրենց քայլերը, ուստի ժամանակն է Ռուսաստանի հետ փափուկ քաղաքականության անցնել, դրանով հասկացրել են, որ առաջիկա միջոցառումներին, այդ Պետերբուրգում կայանալիք միջոցառումներին Փաշինյանը մտադիր է մասնակցել։ Եվ մեկ ուրիշ փաստ, Վաշինգտոնը պետք է փոխի իր դիրքորոշումը Բաքվի նկատմամբ, սա ասում է արդեն Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը, և ասում է, որ ԱՄՆ-ի մոտեցումը, որը հնչեցվել է պետքարտուղարի Եվրոպայի Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայանի կողմից Բաքվում կատարած այցի ժամանակ հավասարակշռված չէ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ և Նիկոլն է բողոքում Արևմուտքից, և Ալիևն է բողոքում Արևմուտքից, ԱՄՆ-ից, ինչու է Ալիևը բողոքում, մենք հասկանում ենք, որտեվ ԱՄՆ-ն դատապարտում է Ադրբեջանի ռազմական ագրեսիան, էթնիկ զտումը, և պահանջում է Արցախի հայերի վերադարձ Արցախ միջազգային պաշտպանության ներքո, Արցախի հարցի հետագա լուծում և այլն։ Իսկ Նիկոլը ինչի է դժգում, որտեղ Նիկոլին թվում էր, որ այս կապիկությունը, որ ինքը անում է, Հապկին նիստին չգնալ, չգիտեմ ինչ որ Լա Ռեպուբլիկա թերթին ինչ որ հայտարարություն տալ և Ռուսաստանին քննադատել, պիտի Արևմուտքը սենց գրկաբաց Նիկոլին ընդունի և այդ քաղաքական այդ մանիպուլյացիաներին, քաղաքական պորնեկությանը հավատալով մտածի, թե Նիկոլը վեկտորա փոխում դեպի Արևմուտք։ Մինչդեռ մենք ասել ենք, և Արևմուտքն է դա ասում, որ մերկապարանոց հայտարարությունները բավարար չեն, եթե դու ուզում ես վեկտոր փոխես, դու պետք է կոնկրետ քայլերով դա ապացուցես։ Պարոն Գասպարյան, ներերեցություն, կարծես թե Նիկոլ Փաշինյանը վեկտոր փոխում է միայն վերբալ խոսքի մակարդակում, հանրային հեռուստատեսությամբ քննադատում է Պուտինին երկրակողմ հայտարարությունը, իսկ Գյումրիում ձերբակալում է և արտահանձման որոշում է կայացնում ռուս դիվորական հայ ազգությամբ հայ Ռուսաստանի քաղաքացին։ Այսինքն Արևմուտքը դա տեսնում է, չէ՞, որ այս մարդը մենակ խոսում է, օդ է տատանում։ Հա, Հապկինիստին չգնաց, բայց այսօր Կոպիրկինը ՀՄԵԿ-ին տված հարցազրույցում ասում է, որ Հայաստանը Հապկից դուրս գալու մտադրություն չունի։ Բողոքում է, որ Ռուսաստանը մեզ զենք չի տալի, Կոպիրկինը ասում է, մենք Հայաստանի հետ նոր ռազմատեխնիկական համագործակցություն ենք զարգացնում։ Եվ այլն, այսինքն, և ինքը հիմա դժգոհում է Արևմուտքից Նիկոլը, որտեղ հասկանում է, որ իր այդ կապիկությունները, մեյմունությունը Արևմուտքի կողմից չի ընդունվում, Արևմուտքը հասկանում է, որ ինքը ձևեր է թափում, քաղաքական շողույով է զբաղված, որ ինքը իրականում ոչ մի վեկտոր էլ չի փոխում, իսկ եթե փոխի, ապա ոչ թե դեպի Արևմուտք, այլ դեպի Թուրքիա։ Ուզում ես իրոք, որ Արևմուտքը համոզվի, որ դու վեկտոր ես փոխում, պիտի Հապկից դուրս գաս, ԵԱՏՄ-ից դուրս գաս, ԱՊՀ-ից դուրս գաս, կոնկրետ քայլեր անես, որոնց հետևի Արևմուտքի վստահությունը։ Եվ պատահական չի, որ վերջերս Արարատ Միրզոյանը, երբ որ Էստոնիայի արտգործնախարարի հետ հանդիպեց, էլի այդ լղոզված ձևակերպում ասեց, որը Նիկոլն էր ասել, Արարատ Միրզոյանը կրկնեց, մենք պատրաստ ենք Եվրամիության հետ մերձենալ այնքան, ինչքան կցարկանա Եվրամիությունը։ Գիտեք ինչ պատասխանեց Էստոնիայի արտգործնախարարը։ Էստոնիայի արտգործնախարարը ասեց, մենք սպասում ենք, որ Հայաստանը կցանկանա միանալ Եվրամիությանը։ Այսինքն մերձանանք այնքան, ինչքան դուք կուզեք, դա լոլոներ են։ Մերձանալու համար պիտի ԵԱՏՄ-ից դուրս գաք, ԱՊՀ-ից դուրս գաք և հայտ ներկայացնեք Եվրամիություն մտնելու, ԱՄՆ դաշնակցի կարգավիճակ ստանալու համար։ Ասածս այն է, որ Արևմուտքը վաղուց հասկացել է, ով է Նիկոլ Փաշինյանը, ինչ ապիկար սուտասան ղեկավար է Նիկոլ Փաշինյանը, և մեր զրույցներում մենք բազմիցս հանդիպում ենք մեր ամերիկացի գործընկերների հետ, կոնգրեսականները գալիս են Երևան, արդեն ոչ մեկի հետ չեն հանդիպում, մենակ Բևերի հետ են հանդիպում, են էլ բարձրաստիճան կոնգրեսականներ, Վիլսոնի նման կոնգրեսականներ, որոնք Հելսինկյան կոմիտե են ղեկավարում և Վիկտորիա Սպարցը, և հանդիպում են, և այնպիսի բարերով են բնութագրում Նիկոլին, իրա ռեժիմին, իրա իշխանությանը, որ ես հիմա եթերում չեմ ուզում ասել։ Ապիկար, դիլետանտ, ոչ պրոֆեսիոնալ, խաբեբա, խելագար, նույնիսկ ասում են խելագար, this guy lost his mind։ Այսինքն Արևմուտքը, Արևմուտքի համար Նիկոլ Փաշինյանը վերջացած է, վերջացած է, նրանք որևէ հույսեր այլևս Նիկոլի հետ չեն կապում, և Նիկոլին մնում է
սեփական աթոռը պահելու համար երկրի ներսում կոշտացնել ռեժիմը, ոստիկանական, ավտորիտար, դիկտատորական ռեժիմի անցնել սեփական ժողովրդի, սեփական քաղաքացիների հանդեպ, մեկ, սիրաշահել նորից Վլադիմիր Պուտինին, որը կհովանավորի իր իշխանությունը, ինչպես դա արել է 18 թվականից մինչև հիմա, որտեղ 18 թվականին հենց Կրեմլը բերեց Նիկոլ Փաշինյանին իշխանության, Կարենին էր ուզում բերել, Նիկոլը իր թեկնածությունը պարտադրեց, Կրեմլը համաձայնվեց, որովհետև Նիկոլը համաձայնվեց կատարել Լավրովի պլանի կետերը։ Հետո 21 թվականին Կրեմլը օգնեց Նիկոլին Քոչարյան սև սպիտակ խաղ խաղալով, օգնեց Նիկոլին վերարտադրվել։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը վազելու է Սանկտ Պետերբուրգ, շարունակելու է լպստել Պուտինի կոշիկները, որպիսի մնա իշխանության, որտեղ համար մեկ խնդիրը նրա համար սեփական աթոռն է ցանկացած գնով։ Արևմուտքին նա թերևս կշարունակի քաղաքական այդ շոուները, լավ հասկանալով, որ դրանք արդեն չեն անցնում, բայց ուրիշ ելք չունի, պիտի շարունակի փորձել արևմուտքի գլխի տակ պապուկ բազդնել, և արևմուտքին ամենավերջի բանը, որ նա կարող է առաջարկել, արտահերտ ընտրությունների գաղափարը։ Եթե ուզում եք, որ ես հեռանամ, ուրեմն թող լինի արտահերտ ընտրություններ, ոնց որ ժողովրդը ինձ ընտրել է, թող ժողովրդն էլ ինձ հեռացնի։ Ես կարծում եմ, որ կլինեն այլ սցենարի զարգացումներ, ես կարծում եմ, որ եթե այնուամենայնիվ Մոսկվան որոշի Նիկոլին հեռացնել, որովհետև Նիկոլը արդեն կարծես սպառված գործիչ է նույնիսկ Մոսկվայի համար, և Մոսկվայի ներսում տեղի ունեցող այդ խառնաշփոթ վիճակից առաջ Թուրքիայի և Ադրբեջանի պարտադրմամբ Մոսկվան պիտի շտապի Հայաստանը ավելի վստահելի գործչով փաթեթավորել, կամ սարքել լրիվ վերահսկելի գուբերնիա, կամ գոնե փաթեթավորելով հանձնել թուրք եղբայրներին որպես վիլայետ, և այս Արշակ Կարապետյանի Բանան Միրանի խոսույթը կարծես հենց այդ դրա մասին է խոսում, որ Մոսկվան ստեղ ինչ-որ հեղաշրջում, ինչ-որ ալիք է պատրաստում բարձրացնել Նիկոլին հեռացնելու համար։ Մոսկվայի հեռացման սցենարները միշտ կացնային են եղել, մենք դա մեր մաշկի վրա զգացել ենք, նկատի ունեմ հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, կամ կլինի, եթե շաբաթ ուրբաթից շուտ գա և վիճակը ավելի շուտ խառնվի հենց Մոսկվայի ներսում, կլինի ժողովրդային ցասում այստեղ, և ժողովուրդը ինքը կձերբազատվի այս ռեժիմից, արևմուտքը դա կողջունի, որովհետև արևմուտքը հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը դա Հայաստան չի, հայ ժողովուրդ չի, Նիկոլը չի արտահայտում հայ ժողովրդի շահերը, այլ սպասարկում է Կրեմլի շահերը։ Այսինքն մենք մտնում ենք տուրբուլենտ մի ամիսների ժամանակաշրջան, երբ կամ Մոսկվան այստեղ կփորձի վիճակը խառնել, և մենք դա պիտի թույլ չտանք, որ Մոսկվայի այդ պլանները կիսատ մնան, պիտի այդ ալիքը փորձենք թամբել և տանել ազատագրման հունով, այլ ոչ թե քաոսի և երկիրը վիլայետ վերածելու հունով, կամ կրկնում եմ, շաբաթ ուրբաթից շուտ կգա վիճակը կխառնվի Մոսկվայում և մենք կարողանանք ազատագրվել։ Պարոն Գասպարյան, վերջին հարցը, այս իրավիճակի համատեքստում ազատության հրապարակում շարունակվում է ազգային ժողովրդավարական Բևեռի հայտարարած շուրջօրյա նստածույցը, որի օրակարգն է Նիկոլ Փաշինյանի հեռացում և անցումային ճգնաժամային կառավարության ստեղծում, և պետք է ընդունենք, որ Բևեռի խորհրդի անդամները այն կարծես թե միակ մարդիկ են, որ բացի վերլուծություններ անելով նաև գնահատականներ տալուց զատ, նաև պայքարի ուղի են մատնանշում ու գործնական քայլերի են գնում։ Պարոն Գասպարյան, ինչ զարգացումներ են սպասում հենց Բևեռի գործունեության առումով, և կարծում եմ նաև տարվա վերջի մեր վերջին հարցազրույցն է, ինչ կոչ մաղթանք կուղեք մեր ժողովրդին։ Կոչ մաղթանքը վերջում կասեմ, հիմա սկսեմ նստածույցից, ուրեմն մենք օգոստոսի 17-ից անցանք շուրջօրյա պայքարի այդ ձևը ընտրեցինք,
որովհետև նախասեմ, որ մենք հունիսին էինք դա պատրաստվում անել եւ սպասում էինք, որ Պրիգոժինը հասնի Մոսկվա, այնտեղ խառնվի եւ մենք ժորթին կանչենք հրապարակներ ազատագրվելու համար, դա տեղի չունեցավ ցավոք սրտի, բայց օգոստոսին մենք տեսնում էինք, որ Արցախում լուրջ բաներ են սպասվում եւ փորձում էինք մեր այդ քայլով ժողովրդին բերելով փողոց ավելի շուտ ազատագրել Հայաստանը փրկելով Արցախում մնացած մեր հայրենակիցներին եւ սեպտեմբերին մենք հիշում ենք այդ ցույցերը եւ ազատության հրապարակում եւ զուգահեռ հանրապետության հրապարակում այսպես կոչված ազգային կոմիտեի, հա, Անդրանիկ Թևանյան, Ավետիք Չալաբյան, Իշխան Սաղաթելյան եւ մյուսների հետ կապիկությունը Կրեմլի պատվերով, որ ժողովրդին ազատության հրապարակից շեղեն, ազգային ուժերից շեղեն, իրանք հանգիստ Արցախը հայաթափեն։ Ցավոք սրտի դա նրանց հաջողվեց առաջի հերթին այն պատճառով, որ Պուտինյան ռեժիմը դեռ կենսունակ էր այդ ժամանակ եւ կարողացավ դա անել։ Բայց մենք շարունակում ենք մեր պայքարը, շուրջօրյա պայքարը, մեր նստածույցը, որքան էլ որ Հովսեփ Խուրշուդյանների նման այսպես կոչված արևմտամետ, այսպես կոչված ժողովրդավար քաղաքական գործիչները, այսպես կոչված քաղաքական գործիչները մեզ համարում են խեղկատակ, նրանք շատ շուտով կզղճան իրենց այդ կեղտոտ բարերի համար, որովհետև այդ մարդիկ ոչ թե խեղկատակ են, այլ նվիրյալներ են, որոնք օրվա 24 ժամին շոքին, ցրտին, անձրևին, ձյանտակ պայքարում են եւ հենց ազատության հրապարակը հենց այդ նստածույցի վայրն է, այն կրիստալիզացիայի կետը, այն կենտրոնը, որը շատ շուտով մագնիսի պես իր շուրջն է հավաքելու հայ ժողովրդի սերուցքը, գիտակից հատվածը եւ դուք շատ շուտով դրանում կհամոզվեք։ Մենք տակ ենք պահում մեր ժողովրդին, տակ ենք պահում մեր պայքարը եւ սպասում ենք այն հարմար պահին, երբ հայ ժողովուրդը հերթական անգամ կզարմացնի ամբողջ աշխարհին, ինչպես դա եղավ 1918 եւ 1991 թվականներին եւ կազատագրվի մեր երկիրը։ Եվ դրանից հետո շատ ու շատ հայ մարդիկ, այսպես կոչված հայ մարդիկ, ովքեր մեզ հեգնում եւ դատապարտում էին, ես հուսով եմ կզղճան իրենց բարերի համար եւ գլուխները կախ կքայլեն Երևանի փողոցներում։ Նիկոլ Փաշինյանի շահերը սպասարկող սատելիտ խամաճիկ արևմտամետներին, իսկ ես նրանց կոչում եմ Եվրոպա չտեսներ կամ Նիկոլի վկաներ, անունները չտամ, բոլորը հայտնի են այդ անունները, հիմա պիտի շատ արագ կարողանան վերաիմաստավորել իրանց գործունեությունը եւ հասկանան, որ մի երկու կոպեկ գումարի կամ ինչ-որ աթոռների խոստումների դիմաց սպասարկել դավաճան վիժվածքին նշանակում է հանցագից լինել եւ դավաճանել սեփական ժողովրդին։ Ստապվեք, խելքներդ, գլուխներդ հավաքեք եւ քանի դեռ ուշ չէ, ուրեմն մեղա եկեք, ապաշխարեք և միացեք ձեր ժողովրդին, այլապես վաղը մերժվելու եք, դուք եւս մերժվելու եք սեպական ժողովրդի կողմից, ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Եվ ավարտելով խոսքս, սիրելի ժողովուրդ, վճռական ամիսներ ենք մտնում, վճռական զարգացումների ենք վկալինելու շատ շուտով, թե ամբողջ աշխարհում, թե Ռուսաստանի ներսում, թե ռուս-ուկրաինական ճակատում, թե այսպես կոչված հետխորհրդային ամբողջ տարածքում եւ թե Հայաստանի ներսում։ Ես հիմա դիմում եմ ոչ թե ստամոքսով մտածող հայ մարդկանց, ովքեր հիմա զբաղված են բուդ առնելով եւ նոր տարվա չարազը սարքելով, ես հիմա դիմում եմ այն մարդկանց, ովքեր ապրել են, ապրում են եւ ապրելու են ուղեղի եւ սրտի թելադրանքով, խղճի թելադրանքով, այն նվիրալներին, ում համար թանկ է հայրենիքը, հայոց հողը, հայոց Արցախը, այն մեր Արցախի հայրենակիցներին, ով կորցրել են, ժամանակավորապես կորցրել են իրենց հայրենիքը եւ լի են վճռականությամբ վերադարձնելու այն, եւ այլն, այն երիտասարդներին, ովքեր ուզում են իրենց ապագան կապել սեփական հայրենիքի հետ, պատրաստ եղեք Բևեռի կոչի համաձայն լինել Երևանի հրապարակներում։ Երբ դա կլինի, մենք կասենք, մենք ինքներս ձեռքները պահած պուլսին հետևում ենք զարգացումներին,
Մենք այնպիսի ամիսներ ենք հիմա ապրելու, որ ցանկացած պահին մենք առավոտյան կարող ենք զարթնել, միացնել հեռուստացույցը եւ տեսնել, որ ինչ որ բան է կատարվում Կրեմլի ներսում։ Ինչպես դա եղավ հունիսի 23-ի երեկոյան, երբ մենք հանկարծ տեսանք, որ ինչ որ ռուս գեներալ որոշել է տանկերով շարժվել Մոսկվայի վրա։ Ես ասում եմ, առանց որևէ չափազանցության, ամենայն պատասխանատվությամբ, մենք պիտի պատրաստ լինենք ցանկացած պահին, գիտակցելով պահի լրջությունը, որսալով այդ կարևոր պատմական շանսը, անկախ նրան, թե ինչ եղանակ է դրսում, ինչ օր է եւ այլն, լինել Երևանի հրապարակնելում, փրկելու համար մեր ապագան, մեր երկիրը, մեր երեխաների, մեր թոռների ապագան եւ իմաստավորելու մեր հազարավոր տղաների թափված արյունը, որովհետեւ եթե այսպես մնա եւ մենք ի վերջո կորցնենք մեր հայրենիքը, մենք կդավաճանենք մեր հազարավոր հերոսների թափված արյունը, նրանց հիշատակը, նրանց գերեզմանները, նրանց շիրիմները։ Հետևաբար, սիրելի գիտակից հայ ժողովուրդ, հայ ժողովրդի գիտակից հայրենանվեր, հայրենասեր հատված, պատրաստ եղեք կանգնել մեր կողքը եւ ազատագրել մեր երկիրը։ Պահը մոտենում է եւ եկող ամիսները վճռական եւ վճռորոշ են լինելու։ Հաշված ամիսներ անց Հայաստանի առաջին հանրապետությունը վերածնվելու է, անպայման վերածնվելու է եւ դա անելու ենք մենք ձեզ հետ միասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, սիրելի հայրենակիցներ, լիովին համաձայն եմ պարոն Գասպարյանի հետ, Հայաստանի առաջին հանրապետությունը վերածնվելու է, այն պահանջում է բոլորիս ջանքերը, եռանդներն ու ժամանակը։ Հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ բժիշկ սրտաբան Վահե Գասպարյանի հետ։